Ունելի չի ժողովրդի համար, դժվարություն են կրում։ Այդ էլ ավելացնել ժողովրդի ինչ անի, ասա բարվաշուկի։ Եկեք, որ ուզում են ջրի սակագինը բարձրացնել 200 դրամի փոխարեն նախկին 1 խորանարդի համար, պետք է վճարեք 209 դրամ։ Չի, տեղյակ չենք։ Նորա, տեղյակ ենք, բայց ճիշտ ասած չենք մտածում, որ դա ասենք կհաստատեն, ինչ-որ դեր քննարկումներ ա գնում դեռ։ Տեսնենք, բայց իհարկե հաճելի չի, որտեղ հիմա ամեն ինչն ա շատ թանկացել, այնպես որ արդեն այլտեղ չկա կարելի։ Չէ, ես տեղյակ չէի, նոր եմ լսում։ Շատ վատ ա, շատ վատ ա, ինչ պիտի մտածեմ։ Ոչ։ Իսկ ինչպես եք վերաբերվում եք։ Շատ վատ։ Իսկ առհասարակ ջրամատակարարումից ո՞վ եք։ Մեր մոտ ա գոյ։ Գոյ։ Ոայ, չէ, չգիտեմ, ձեր մի վարկյան։ Չէ, տեղյակ չէ։ Չգիտեմ։ Իսկ ինչ կասեք։ Դե ինչ պետք ասեմ։ Ի վնա ժողովրդի։ Այո, այո։ Ուահավորա, ինչ կարծիք կարելի ա ունենալ։ Սարսափելի, վատ, էլ տեղ չկա, էլ չեմ հասկանում։ Վատ, շատ, շատ վատ ու շատ վատ ա, սարսափելի վատ ա։ Ինչ եք մտածում, այս փուլում արժե ջրի սակագինը վարձրացնել։ Ընդհանրապես ոչ մի փուլում էլ չարժի բարձրացնել։ Վերջը-վերջով ժողովրդի ջուրն ա, չէ՞ դա։ Այս հողի ու ջրի ջուրն ա, չէ՞ դա։ Իսկ ջրամատակարարումից գոհ եք։ Այո, ջրամատակարարումից գոհ եմ։ Ամեն դեպքում մեր ռայոնում նորմալ է։ Ձերը ո՞րն է։ Կենտրոն, Ալեք Մանուկյան փողոցի վրա։ Տեղյակ եք, որ ջրի գինը ուզում են բարձրացնել։ Ինչի գինը։ Ջրի։ Շատ վատ ա։ Ընդունելի չի ժողովրդի համար, դժվարություններ են կրում։ Այդ էլ ավելացնել ժողովրդի ինչ անի, ասա բարվաշուկի, դու պատկերացնում ես ժողովրդի գինը ավելանալու։ Շատ ցավալի ա, որ տես ուղարի մեկով է բարձրանալու, հաջորդ։ Շատ ցավալի ա, որ տես որոշում են ընդունել, դա ճիշտ չի, ես համարում եմ դա ճիշտ չի։ Իսկ ընդհանուրապես ջրամատակարարումից գոհ եք։ Այսօրվա օրով դեռ հա, դեռ հա, դեռ գոհ եմ։ Վերջերս շատ են նշվում։ Չէ, ես չեմ զգացել, անձամբ ես չէ, չեմ զգացել, ոչ, նորմալ է, բայց թանկությունը դա ցանկալի չէ, իհարկե ցանկալի չէ, որտեղ ժողովուրդը այսօր վիճակը մի քիչ վատ ա, գոնե մի քիչ քիչացնել, հակառակ ավելացնում ա, ինչ-որ պետք է կոմպրոմիսի գան ժողովուրդի հետ, որ ժողովուրդին հեշտ է ապրել, իմ կարծիքն ա դա, ձեր շնորհակալություն, բարի օր։ Չէ։ Ինչ կասեք։ Ինչը չի բարձանում, որ դա չի բարձացել։ Բոլոր ամեն ինչն էլ թանկացել ա։ Չգիտեմ, Պանսիչյան, ես չգիտեմ։ Ինչ կասեք։ Ինչ կասեմ, թոշակառու եմ, ես չեմ կարա դրան բավարարել։ Լսել եմ, շատ վատ ա։ Ոչ տեղի չեմ։ Իսկ ինչ կասեք։ Բարձացումների հետ ինչ կարծիքի եք։ Բնականաբար նորմալ չեմ վերաբերվի, ցանկալի կլինի ինչքան էժան, այնքան լավ։ Իսկ ջրամատակարարումից գոհ եք։ Ես Հարավարևմտյան թաղամասում եմ ապրում, բավականին լավ է, այո, մեզ մոտ միշտ ապահոված են ջրով։ Տեղյակ եք, որ ջրի սակագինը ուզում են բարձրացնել։ Գիտեմ, այո, տեղյակ եմ։ Եվ ինչ եք մտածում։ Դա ցավալի է, որ մեր Հայաստանը, որ այդքան լի է ջրով ու ջրի գինը ուզում բարձրացնել, չեմ հասկանում։ Իսկ ջրամատակարարումից առհասարակ գոհ եք։ Հա ջան։ Ջրամատակարարումից գոհ եք։ Դե տեղեր կան, ասենք Երևանի կենտրոնում նորմալ է, բայց ասենք շրջաններ կան, որտեղ ահավոր է վիճակը իհարկե։ Անգամ Մալացիայի տարածքում ասենք վիճակը ահավոր է։ Չէ, տեղեր չեն։ Չնայած անսովոր չի, ամեն ինչն է բարձրացնում են։ Նորմալ եք համարում։ Ոչ։ Այն էլ էս կեղտոտ ջուրը, որից մենք օգտվում ենք։ Իսկ ջրամատակարարումից ո՞վ եք։ Դե ես ընդհանուր առմամբ Խարբետի դաչանային եմ ապրում, ընդհանուր առմամբ, որվա մեջ ընդհանուր 1 ժամ առավոտ ենք ունենում, 2 ժամ երեկոյան ենք ունենում, այն էլ միջև բացում ենք, լցնելը արդեն կտրվում ա, որ պտի մաքրվի, ու լրիվ մամուր, մամուր ահավոր վիճակ, ջուրը ընդհանուր առմամբ, մեր մոտ շատ վատ վիճակում ա, շատ, քաղաքում էլ իհարկե գոչ են, ոնց հասկացա ժողովրդի,
վիճակը շատ վատ է, սաղթունավորներ, աղիքային հիվանդություններ, ջուրը շատ վատ վիճակում է, վիոլա ջուրը լավ չի աշխատում, ընդհանուր առանց չի աշխատում։